ու դեռ մանկուց ես մարդկանց վերաբերմունքից հասկացա, որ ես լավ էլ սարսափելի եմ։ Էյ, Բելմենի։ Կանչում ես? Մեր դասարանում ինչ ելում են ասում խմորագնդիկի, խմորագնդիկը ծիծաղս չեն կարողանում պահել։ Եվ ի՞նչ է այդ։ Դուից դու ես գալիս։ Ինչ։ Ես նուրբ եի քեզ հետ, որովհետև ես քեզ խղճում էի։ Եվ ի՞նչ։ Եթե դեմքդ այն չէ, գոնե խել քաղաքի։ Լրիվ հիմար ես։ Բեռնել ես ուզում։ Ինչի համար եք դուք ինձ այսքանով դուք ես ես ոչինչ չեմ արել։ Որտեղից ձեզ այսքան ատելություն։ Դու անճոռնի ես։ Դու անճոռնի ես։ Անճոռնի, անճոռնի։ Ես ոչ մի դուր չեմ վալից։ Սատկեր, խելագարվել ես, դրիվ ես խելքը տրտրել, այնքան դժվար է ապրել, որ որոշել ես մեռնել, մի թե կարելի այդպես հանձնվել, դու պետք է պայքարես, չես մտածել, թե ինչքան դժվար կլինի քեզ հարազատ մարդկանց համար, ինչ-որ մեկը ամբողջ կյանքում կարող է տառապել այն մեղքի զգացումից, որ չի կարողացել քեզով, եթե մեռնես, այլևս ոչինչ չես կարողանում, այնպես որ մի մահաց։ Դու այդքան վախենում ես։ Ինչից։ Քո առանց շպարի դեմքից։ Բոլոր աղջիկներն էլ շպարված ժամանակ տարբեր են, չէ՞։ Միայն ուրիշներին դա մի ասա, ես յուրահատուկ դեպք եմ, ոնց գիշերն ու ցերեկը։ Ես մեծ տարբերություն չեմ տեսնում, քեզ մի երևակայ, ես քեզ խղճում էի, ես նուրբ էի քեզ հետ, որովհետև ես քեզ խղճում էի։ Ու սխճահարությունից։ Բոլորն ասում են իմ ծաղրելու պատճառով ես տեղափոխվել։ Ինչ ես իմ մասին չարախոսել։ Ինչ է նորից խղճացիր, մենք իրար ոչ մեկ ենք, ինչ ու ուղակի չանցար, ինչ ստորացուցիչ է։ Դա նրանք են, ովքեր քեզ ձեռք էին առնում։